Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում թերևս ամենալուրջ խնդիրը մարդու բացարձակ իրավունքի, վատ վերաբերմունքի և խոշտանգումների զերծ մնալու պրակտիկան է։ Իրավապաշտպան կազմակերպությունները և փաստաբանները հաղորդում են, որ խոշտանգումները և վատ վերաբերմունքը շարունակում են լուրջ խնդիր մնալ նախնական կալանքի և ազատազրկման վայրերում։ Զոհերից ոչ բոլորն են իհարկե բողոքարկում վախենալով հետաքննության անարդյունավետությունից։ Հիմնական մտահոգությունը շարունակում է մնալ խոշտանգումների անպատժելիությունը։ Հետքի սրահի հյուրն այսօր Հերթական քաղաքացիական ասամբլեայի Վանադորի գրասենյակի տնօրեն Արթուր Սաֆունսն է, և մենք փորձենք մեր հյուրի հետ պարզել վատ վերաբերմունքի և խոշտանգումների սահմանը։ Պարոն Սաֆունս, ինչպես ասացի, վերջին շրջանում մամուլում հավելի հաճախակի ացել են հրապարակումներն այն մասին, որ կալանքի տակ են պահում անձինք, որոնք ծանր հիվանդ, մի քանի ծանր հիվանդություններով են տառապում և զրկված են խնամքի ստեղաշարժվելու հնարավորությունից, բուժում չեն ստանում անգամ։ Փաստաբանները նրանց վերաբերյալ տեսակետը այնպիսին է, որ պետք է անհապաղ ազատ արձակեն, բայց շարունակում են երկարատև կալանքի տակ մնալ և կարծես պրակտիկայում չունենք նման դեպք։ Եվ նրանց պաշտպանները դա որակում են ստեցյան խոշտանգում, դա նրանց որակումն է, դուք ինչպես կընդհատեք, դա վատ վերաբերմունք թե խոշտանգում, ստեցյան սահմանը որտեղ է։ Նախ այսպես ասենք, որ կոնվենցիան խոշտանգումների վատ վերաբերմունքից, մարդկային արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքից, ուրեմն զերծ մնալու այդ կոնվենցիան, ինքը տարբերություն չի դնում, այսինքն խոշտանգում վատ վերաբերմունք, արժանապատվությունը նվաստացնող այլ վերաբերմունք հասկացողությունը, դրանք իհարկե տարբեր դրսևորումների բնութագրող հասկացություններ են, բայց բոլորը նույն դրույթի կամ նույն իրավունքի տակ են դիտարկվում, և Եվրոպական դատարանը հստակ արդեն ունի իր նախադեպային որոշումը, որ ազատազրկված վայրում վատ վերաբերմունք է հանդիսանում առողջական լուրջ խնդիրների առկայությամբ անձին ոչ միայն պահելը, ոչ համապատասխան պայմաններում, այլ նաև ոչ պատշաճ, ոչ համարժեք բժշկական օգնության տրամադրումը։ Եթե դիտարկենք կոնվենցիայի տրամաբանությունից ամենասկզբնական տարբերակով, խոշտանգում որակվում էր և որակվում է միայն այնպիսի բռնությունը, հոգեբանական, ֆիզիկական ճնշումները, որոնք նպատակ ունեին կամ նպատակ են հետապնդում ցուցմունքներ կորզելու կամ ինչ-որ վկայություններ, ուրեմն տեղեկություններ կորզելը, ինչ-որ քրեական հանցագործության բացահայտման նպատակով, բայց տեսնում ենք, որ իրավունքը զարգացել է և անկախ ինքնին, այո, ավելի լայն է ընդլայնվում, բան լայն է դիտարկում, որ կապ չունի տվյալ դեպքում նպատակը, ինքը մարդը, երբ որ գտնում է անազատության մեջ, ապա անազատության մեջ գտնվելու պարագայում ինքը որպես ինքնին այդ վիճակում պետք է նրա նկատմամբ, ուրեմն ոչ միայն պահանջը, որ արժանապատվությունը չնվաստացնող պայմաններում իր պատիժը կրի ազատազրկման, այլ նաև գործողությունները, որոնք ուղղված կլեն արժանապատվության նվաստեցմանը, առողջական վիճակով ցավի, ուրեմն շարունակական այդ կրելը, ապա նույնպես դա որակում է որպես խոշտանգում։ Ի դեպ շատ տեղին է հիշատակել, որ արդեն օրինակի համար նույն ցավազրկողների ոչ պատշաճ քանակով ապահովումը, հա, քաղցկեղ կամ այլ նման անբուժելի հիվանդությունների առկայության պարագայում, եթե պետությունը չի ապահովում համարժեք քանակով ցավազրկողներ կամ դժվարացնում է կամ չի ապահովում այդ ցավազրկողներից օգտվելու, ուրեմն մատչելիությունը, ապա նույնպես դիտարկվում է որպես արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունք ընդհանուր մինչև խոշտանգում, այսինքն եկեք հասկանանք, որ ուրեմն այս Եվրոպական կոնվենցիայի ուրեմն երրորդ հոդվածով նախատեսված ուրեմն դրույթը, այդ մոտեցումը և ընդհանրապես խոշտանգումների կանխարգելման կոնվենցիան ժամանակի ընթացքում միջազգային մոտեցումներով և Եվրոպական դատարանի մոտեցումներով ուրեմն ընդլայնվել է և շրջանակը ավելացել է և սկզբնական մոտեցումը, որ միայն պետք է որոշակի նպատակ հետապնդի գործողությունները, արդեն դա բացի դրանից դիտարկվում է նաև ինքնին վերաբերմունքի դրսևորումը որպես խոշտանգում, եթե դա մարդուն երկարատև, պարբերական, հա, և ուրեմն ցավի և նվաստացման վիճակում է պահում։
Հիշեցեց ինձ գերմանական պատկերը, որ մենք նրանց ձերկել ենք ազատությունից, բայց ոչ արժանապատվությունից, այո։ Այո, եւ մեր մոտ իհարկե հիմա քրեակատողական հիմնարկում, եթե մի փոքր ուժեղ փոքր այդ պետք է անդրադառնանք առանցին, ցավոք սրտի բժշկական ծառայության որակը, մեկ, երկրորդը այդ բժշկական ծառայության տրամադրման, ուրեմն, ժամանակը եւ նաեւ պատշաճ, ուրեմն, տրամադրումը եւ համապատասխան մասնագիտական, ուրեմն, ներգրավման չի ապահովում մարդու արժանապատվության նկատմամբ հարգանքի վերաբերմունքը, հարգալից վերաբերմունքը։ Ես կարող եմ այս պահին նույնիսկ նշել Հրաչյա, ուրեմն, Գևորգյանի գործը, միջակա, հա, մարդերի նկատմամբ, մարդու նկատմամբ քրեական գործ են հարուցել, եւ նա քրեակատողական հիմնարկը ընդունվելուց հետո իր առողջական վիճակը անընդհատ վատթարացել է։ Պատշաճ բժշկական օգնություն, ուրեմն, չի տրամադրվում, եւ հիմա իհարկե փաստաբանը, որը գործով ներգրաված է եւ զբաղվում է նա քրեական գործով, նաեւ անխուսափելիորեն ստիպված է նաեւ զբաղվելու ոչ քրեական գործի հետ կապ ունեցող, բայց քրեակատողական հիմնարկում կալանքի տակ գտնվող անձի, որը ունի բժշկական առողջապահական դժվարություններ, ոչ պատշաճ բժշկական օգնության տրամադրման հարցերով, հա, ինչի համար, որովհետև ինքը անձը գտնվելու նախաքննության, ուրեմն, մարմնի, ուրեմն, ենթակայության տակ, ըստ էության կարելի ասել նախաքննության փուլում, առողջական վիճակի այդ վատթարացումը էական ազդեցություն ունի նա իրավունքների արդյունավետ պաշտպանության տեսակետից էլ նաև, այսինքն տեսեք ինչպես է դիտարկում կոնվենցիա, բան, ուրեմն, մեկնաբանությունը, որ եթե նույնիսկ ուղղակիորեն չի ուղղված նրա նախաքննության ընթացքում իրավունքների իրականացման վրա, անմիջականորեն գործում չի, բայց որը հանգեցնում է այդ իրավունքների պաշտպանության արդյունավետության նվազեցմանը, հանձինս, որտեղ մարդը պատշաճ վիճակում չի գտնում, ապա նույնպես դա պետք է մտահոգիչ խնդիր հանդիսանա։ Պետք է հիշեցնեմ, հայտնի մենք նաև հետքում էր բավական լայն լուսաբանվել, նաև այլ լրատվական միջոցներում, Սլավիկ Ոսկանյանի գործը, որը ցավոք սրտի մահացավ, և նա ճիշտ է թուտք էր, ուրեմն, սրսկել, հա, ներարկել, բայց ըստ էության ժամանակին բժշկական օգնություն չտրամադրելու հետևանքով մարդը մահացավ, իդեպ մահից առաջ նա անտանելի ցավերի մեջ էր, և մենք հետո այդ քրեական գործի, իհարկե քրեական գործը հարուցվեց նրա նկատմամբ, որտեղ կար քրեական գործ հարուցված, նա սպանության մեջ էր մեղադրվում, Սլավիկ Ոսկանյանը, ոստիկանության աշխատակցի մոր սպանության մեջ, բայց իր նկատմամբ այդ անմարդկային վերաբերմունքի փաստով, երբ որ մենք քրեական գործի հաղորդում ներկայացրեցինք, որ այդպես էլ չհարուցվեց, և քննություն իրականացնող մարմինը բազմակողմանի և օբյեկտիվ քննություն չի իրականացրել, բայց մեր ձեռքին հայտնվեց այն փաստաթուղթը, որը քրեակատողական հիմնարկի ղեկավարին ներկայացրել էր քրեակատողական հիմնարկի բժիշկը, որ անհապաղ անձին պետք է տեղափոխել դատապարտյալների հիվանդանոց, հա, պատշաճ բժշկական օգնություն տրամադրելու, որը թաքցվել էր քննչական մարմնից, բայց որը դատարանին ներկայացրեց, եւ նույնիսկ դատարանը հաշվի չառավ, այսինքն կանխամտածված մարդուն չէին տեղափոխել և բժշկական օգնություն չէին տրամադրել, որտեւ քրեակատողական հիմնարկի բժիշկը հայտնել էր, որ իր լիազորություն, ոչ թե իր հնարավորություններից դուրս է այդ արդեն պատշաճ բժշկական, այո, այսինքն սա տիպիկ օրինակներ, և հերթական անգամ մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության քնչական մարմինը, իրավապահ մարմինը և դատարանը անհաղորդ են մնում այս արժանապատվությունը նվաստացնող ըստ էության նման ծայրահեղ, ուրեմն, դեպքերին, փարքաստո հիմա, ուրեմն, կոմունիկացիայի մեջ, այսինքն եվրոպական դատարանը արդեն ոչ միայն վարույթ է ընդունել, այլ որոշակի հարցեր է ուղարկել Հայաստանի Հանրապետության կառավարությանը, որը ստիպված է լինելու արդեն պատասխաններ տալու, բացատրելու, մեկնաբանելու այն հարցերը, որը եվրոպական դատարանի կողմից ուղղված է արդեն Սլավիկ Ոսկանյանի գործով Հայաստանի Հանրապետության իշխանությանը։ Պարոն Սանգուցյանը հիշեցնել Եվրոպայի խորհրդի խոստանգումների կոմիտեն 2002-ից 2013 թվականին, մինչև 2013 թվականի զեկույցներում խոստանգումների բավականաչափ մեծ թվով հաստեր է արձանագրել, և ուզում եմ մեջ բերել այդ զեկույցից մի հատված, որտեղ ասում է,
Պատվիրակությունը քրեակատարողական հիմնարկում պահող անձանցից լսել է բազմաթիվ բողոքներ այն մասին, որ անձնակազմը նրանցից և նրանց ազգականներից պահանջել է գումար կամ այլ տեսակի օգուտներ, որպեսզի նրանց թույլատրվի իրականացնել իրենց իրավունքները։ Կոմիտեն քրեակատարողական հիմնարկում պահող անձանցից կամ նրանց ազգականներից անհիմն օգուտ ստանալ կամ պահանջել անընդունելի է համարում, և այս զեկույցը հրապարակվել է 2 տարի առաջ։ Ձեր կազմակերպությունը ընդգրկված արտադատության նախարարության կալանավայրերի մոնիտորինգային հետ խմբի մեջ։ Ինչ է փոխվել դրանից հետո, արդյոք այս զեկույցում տրված փաստերը և նա ինչ-որ բան անդրադարձել են այդ։ Ուրեմն նախ իհարկե շատ տեղին ուրեմն հիշատակում էր Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման կոմիտեի զեկույցին, և ինչու համար, որովհետև իրապես այդ 2002 թվականից մինչև 13 թվականի բոլոր զեկույցներում է պարբերաբար արձանագրվում խախտումներ, այսինքն մենք արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանության կողմից, կառավարության կողմից համարժեք հետևություններ չեն արվում խոշտանգումների կանխարգելման կոմիտեի կողմից արձանագրված փաստերի և մտահոգությունների վերասման ուղղությամբ, վիճակը չի փոխվում իրապես։ Մեր այցելությունը, և մի կարևոր հանգամանքը, որ հետաքրքիր է, որ մեր կալանավորված կամ ազատազրկված անձինք մեր այդ հանդիպումների ժամանակ շատ քիչ է լինում, որ այդպես ճշմարտությունը ներկայացնեն։ Իհարկե սա մեզ համար մտահոգում է, որովհետև նրանք այնուամենայնիվ, իդեպ և ոչ բոլորն են նույնիսկ խոշտանգումների կանխարգելման կոմիտեի ներկայացուցիչներին հայտնում, որովհետև մտավախություն ունեն, որ կարող են լրացուցիչ պատժի ենթարկվեն բողոքներ ներկայացնելու համար։ Բժշկական օգնության տրամադրման ինստիտուտը ինքը շատ խոցելի է հետևյալ պատճառով, որովհետև, և դա մշտապես ենք մենք բարձրացնում մեր զեկույցներում էլ, և միջալուց դիտորդական խմբի 2012-13 թվականի հենց զեկույցներում հատուկ բժշկական ծառայության մատուցման որակն է ուսումնասիրվել, և արձանագրում ենք հետևյալ, բժշկական ծառայությունը ենթարկվում է քրեակատարական հիմնարկի ղեկավարությանը, այսինքն նույնիսկ բժիշկը, ինչպես Սլավիկ Ոսկանյանի դեպքում էր, եթե տալիս է համապատասխան եզակացություն, որ անձին պետք է հրատապ ինչ-որ բժշկական օգնություն տրամադրի, ապա հիմնարկի ղեկավարությունը ընտրողաբար է մոտենում այդ հարցին, կամ կարող է ընդհանրապես չմոտենալ, կամ չթույլատրել, կամ ինչպես մի քանի տարի առաջ եղավ, քրեական հեղինակություն էին այդպես որակել, անձին դատապարտյալների հիվանդանոցից Էրեբունի հիվանդանոց տեղափոխելու ճանապարհին էր մահացել, այսինքն այնքանն էին ուշացրել, որ փաստորեն մարդու արդեն մահամերձ վիճակում էին տեղափոխվել ու չէին հասել նույնիսկ հիվանդանոց հասցնել։ Ցավոք սրտի հարազատներն էլ չեն հետամուտ լինում, ես կարող եմ հիշեցնել Ուակյանում ազգանունը հիմա պետչի դատապարտյալների հիվանդանոցում նույնպես մի քանի տարի առաջ անձը, որը ծայրահեղ ծանր հիվանդություն ուներ, մենք այդ հարցով բազմից ենք արդարդարության նախարարին դերևս Հրաչ Թովմասյանն էր ուղարկել, վերջին հաշվով գիտեք ինչի քայլի դիմեց, ինքը ուղղակի հոսանքահարեց իրեն, որովհետև ի վիճակի չէ նույնիսկ դատապարտյալների հիվանդանոցում ինքը իր շատ պարոն դիմենք ի վերջո ինչով կարելի է բացատրել այս անտարբերություն ես ասեմ անտարբերություն չէի ասել ես քիչ առաջ որ նշեցի ասեմ բժշկական ծառայության այդ առաջին ենթարկվածությունը վարչական մարմին հա ինքը պետք է անկախ լինի եւ իր որոշումները իմպերատիվ նշանակություն ունեն եթե անձի ուրեմն առողջության նվիրաժում եւ կյանքին այո երկրորդը այսօրվա վիճակում երբ որ տեսեք քրեակատարական հիմնարկում բժշկական ծառայություն ունի որոշակի ծավալ այդ ծավալից դուրս այդ բժշկական օգնությունների տրամադրումը պետք է կատարի քրեակատարական այդ ազատազրկված անձը իր միջոցներով։ Հիմա այդ սահմանը թե որ ծավալն է, որ պետք է կատարվի եւ որ ծավալը պետք է ապահովի քրեակատարական հիմնարկի միջոցով, շատերի համար պարզ չի, հասկանալի չի, այսինքն այո, պետական պատվերի շրջանակներում ազատազրկված անձին, որտեղ այնտեղ կա ատամների հետ կապված հարցեր եւ այլն, բայց շատ վիրահատություններ կա, որոնք ընդհանրապես չի նախատեսված։ Մենք գիտենք ԶԱՄ-ի հավ, հա, տրամադրում է հեպատիտ C, կամ ասենք թե
ուրեմն տուբերկուլյոզ եւ այլն այդպիսի միավ բանը, ուրեմն թմրամիջոցների հետ կապված։ Միջավայրս եւ այդ կոռուպցիոն ռիսկերը այդ անորոշության մեջ շատ ավելի ուրեմն մեծ է։ Բնականաբար, այսինքն որտեղ դա էլ ավերաբերում թույլատրության, վարչակազմը կարող է թույլատրել, կարող է չթույլատրել։ Դա մենք տեսնում ենք։ Ընդ որում շատ հետաքրքիր է, որ շատ կարևոր հանգամանք, որ անձի նկատմամբ հատուկ միջոցների կիրառման պարագայում, երբ որ կա նրա առողջական վիճակի ինչ-որ խնդիրներ, բժիշկը պետք է տա եզրակացնեն, որ արդյոք նա կարող է գրել պատժախ, տեղափոխվել պատժախոս, թե չէ։ Շատ դեպքերում այդ բժշկական եզրակացությունը կամ պատժաչ չի գրվում, կամ եթե գրվում է, բանը տեղ չեն դնում, այսինքն ուշադրության չեն արժանում, հա, նաև այսպիսի մենք ներքին ուրեմն խոհանոցային խնդիրներ կան։ Հիմնական պատճառը, որ սա կա, գիտեք, այդ կոռուպցիոն մեխանիզմն է։ Անձը իր կյանքը փրկելու համար պատրաստ է գնալ կոռուպցիոն այդ մեխանիզմ, որտեղ այլ մեխանիզմ չունի։ Բողոքարկելու դեպքում ես ասացի, այո, անհստակությունը իրավական որոշակիության բացակայությունը անձին կախվածության մեջ է դնում իր իրավունքների իրականացման հետ կապված վարչակազմի ցանկությունից։ Եվ օրինակի համար շատ առանձին մենք խնդիր ենք տեսնում հոգեկան առողջություն, առողջության խնդիրներ ունեցողներին։ Բոլոր միջազգային կանոններով նման առողջական խնդիրներ ունեցող անձը չպետք է պահվի քրեակատարական հիմնարկ, նա պետք է պահվի համապատասխան բժշկական պայմաններում, հա, այսինքն հիմա Նուբարաշենում կա, ասենք, թե հոգեբուժական ինչ-որ բաժին, բայց որի պայմանները ըստ էության չեն համապատասխան հոգեկան առողջական խնդիր ունեցողին, նույն թմրամիջոցից կախում ունեցող անձին։ Ես ես մի հետարքիր փաստ ասեմ, որպեսզի պարզ լինի, եւ հիմա այդ հարցով մենք հետամուտ ենք դնում։ Անձը, որը թմրամիջոցից կախում ունի, նա փորձում է դուրս գալ եւ դուրս է գալիս դիմելու մեթադոնային փոխարինիչ թերապիայի։ Դու մեթե դեռ պետք է խրախուսվի, որտեղ առողջապահական լուրջ ծառայություն է, որը անձին ոչ միայն թույլ հնարավորություն է տալիս իր առողջական խնդիրը լուծի, այլ նաեւ քրեական ոլորտից դուրս է գալիս, որտեղ թմրամիջոցի օգտագործումը քրեորեն եթե հետապնդելի չէ, բայց ձեռքբերման հետ կապված քրեական հետապնդման ռիսկեր կան։ Երբ որ անձի նկատմամբ պետք է կիրառել պայմանական վաղակետ, վաղաժամկետ ազատումը, ապա այդ դեպքում մեթադոնային ծրագրում ընդգրկված լինելը դիտարկվում է որպես ռիսկային մարդ։ Այսինքն մարդ առողջապահական ծրագրում ընդգրկվում է, և դա համարվում է, որ ինքը ռիսկային է համարվում, քանի որ մեթադոնային ծրագրի մեջ են ընդգրկված, և դա հիմքով կարող են մերժել նրա պայմանական վաղաժամկետ ազատումը։ Այսինքն, ինչպիսին է վարչակազմի վերաբերմունքը, ինստիտուտի վերաբերմունքը առողջապահական բժշկական ծառայության, հա, նկատմամբ։ Եվ այս տեսակետից իհարկե մենք լուրջ խնդիր ունենք նաև պատիժը կրելուն խոչընդոտող հիվանդությունների առկայության դեպքում վաղակետ ազատման ինստիտուտի հետ։ Այդ հանձնաժողովը քանի անգամ ենք այդ հարցը բարձրացրել ենք։ Հիմա կարող են փոխել առասարակ։ Ես ձեզ պարզ եմ ասեմ, դա քաղաքական որոշման հետ է կապված։ Մենք չպետք է դադարենք իհարկե պահանջներ, իհարկե կարող են դժգոհին ասեն, թե լավ, դուք այդ դեպքում անիմաստ եք, չէ, ենթադրենք դիմում, դեն իմաստով կարող ենք ասել անիմաստ է դատարան դիմելը, որտեղ դատարանում, բայց այլ ճանապարհ քան մշտապես այդ հարցը բարձրաձայնել, բողոքարկել դատականացիաներում չկա։ Բայց մի կարևոր սահմանափակող հանգամանք կա, որ ազատազրկված անձին և նրանց հարազատները չեն հետամուտ։ Այս սա է ամբողջ, ուտել ասեցի, ես պարզ ասեմ, նույնիսկ մահացածների հարազատները հրաժարվում են։ Այդ իմ քիչ առաջ ասած դատապարտյանների հիվանդանություն անձը, որ ուղղակի ծայրահեղված հիվանդությունը, որ ինքը չէր կարողանում իրեն խնամել և խցակիցներին էին խնամ, այսինքն իրապես վիճակը այդպես էր։ Այդ ինքնասպանության փորձից հետո մենք հանդիպեցինք հարազատների հետ և առաջարկեցինք, որ ուղղակի եկեք պայքարենք այդ իրավունքների խախտման հետ կապված։ Հրաժարվեցին, ասին ինքը այլ կյանքով է ապրել, այսինքն այս իրավական մշակույթի, իրավական մտածելակերպի տեսակետից ազատազրկվածները, որոնք առնչվում են քրեական, արդեն իրենք բոլորին այլ արժեքային դիրույթում են գտնվում, հա, և իրավական դաշտում դիտարկելու հնարավորությունը հենց մշակույթի և մտածելակերպի առումով սահմանափակում է մտցում։ Դա չի ենթադրում, որ մենք հրաժարվում ենք այդ հարցերը բարձրաձայնելուց, բայց արդյունավետությունը ազդեցություն ունենալու տեսակետից կարծում եմ կարող է փոխվել
կամ բարձանալ միայն այն ժամանակ, երբ որ խնդիր ունեցող անձը ինքն նաև հետամուտ լինի իր խախտված իրավունքների վերականգնմանը։ Բայց այստեղ կա նաև մյուս խոչընդոտողը, կներեք, այս ուղղակի ինքան ծավալը մեծ է, որ ես ստիպված եմ առանձին-առանձին հարցերին անդրադառնալ, երբ որ ոչ պատշաճ բժշկական օգնության տրամադրման հետ կապված ասենք անձը բողոքի, պարզ է դա պայմանավորված է կոնկրետ վարչական անձնակազմի, հա, որոշակի անձի գործողությունների հետ։ Մենք չունենք այդ հստակ օրենսդրական կարգավորումը, որ այդ բողոքի առկայության դեպքում տվյալ պաշտոնատար անձի գործառույթների իրականացումը դադարեցվի կամ տեղափոխվի այլ հիմնար, որպեսզի, այո, այսինքն մենք նույնիսկ ընդհանրակարգային այդ կարգավորումները չունենք, որ բողոքի առկայության պարագայում ում գործողությունների հետ կապված է բողոքը, նա ազդեցություն չունենա բողոքող անձի վրա։ Շարունակում եմ մնալ նրանց ինտերակցիայի։ Այո, եւ այս տեսակետից ասենք թե տեսնում ենք, որ իրավական օրենսդրական կարգավորումները նույնպես նպատակա ուղղված չեն իրավունք խախտված իրավունքների վերականգնման կամ իրավունքների խախտման կանխարգելման, հա։ Մի միջազգային փորձագետի հետ, որ մենք խոսում ենք հենց քրեակատարական հիմնարկի, դե գիտեք, պարբերաբար հետազոտություններ ուսումնասիրություն են կատարում, մենք եւ ինքը իհարկե լավ էլ հասկանում էր եւ հստակ էլ ձևակերպեց, մեզ համար դա ակնհայտ է, որ քրեակատարական հիմնարկներում փոփոխությունների հասնելու միակ գրավականը դա քաղաքական կամքն է։ Այսինքն կա քաղաքական իրավական, դուք հասկանում եք, որովհետև եթե քաղաքական կամքից է կախված հենց իրավական դաշտի փոփոխությունը, քաղաքական կամքից է կախված նաև իրավիճակ պրակտիկ կիրառումը, բայց մյուս հարցն է, իսկ քաղաքական կամքի վրա ո՞ր գործոնը կարող է ազդել։ Միայն բողոքը, միայն իրավունքների պաշտպանության ուղղությամբ հետամուտ լինելու գործողությունը, որովհետև այդ քաղաքական կամքը սուբյեկտիվ է եւ մյուս սուբյեկտները, որոնք ունեն խնդիրներ, իրենց իրավունքների պաշտպանության ուղղությամբ հետամուտ լինելու դեպքում կարող են ուրեմն արդյունքի հասնել։ Այսինքն մենք ունենք այսպես մի դիլեմա, երբ որ բացակայում է քաղաքական կամքը, բայց ցավոք սրտի նաեւ բացակայում է իրավունքների պաշտպանության կամ խախտված իրավունքների վերականգնման ուղղությամբ համարժեք, հա, սկզբունքային հետևողականությունը։ Չենք մեղադրում, հա, իհարկե պատասխանատվություն մշտապես կրում է քաղաքական կամք եւ որոշում կայացնող մարմինը, բայց մեր նման երկրներում առանց ազատազրկված անձանց, իհարկե պետք է ասեմ, որ վերջին ժամանակներից շատացել են միտումները, որ այսինքն միտումներ, որ կարող են բողոքարկել, այդ միտումները կան։ Սլավիկ Ոսկանյանի դեպքը եզակի էր, հա, հիմա որոշ հարցերը մի դեպ ասեմ, ինքը անմարդկային վերաբերմունքը ոչ միայն քրեակատարական հիմնարկին, օրինակ նույն առողջական խնդիրներով զրակոչվող սինցարայողը նույնպես գտնում է բավական խոսելի վիճակում, հա, որը, եւ հիմա որոշ դեպքերում հիմա մենք տեսնում ենք, որ կա ցանկություն ձգտում նման խնդիր, առողջական լուրջ խնդիրներով զրակոչված երկրահարազատի կողմից դատական բողոքարկման քայլին գնալը, քան իրավագիտական առումով բավարար է։ Այո, որտեղ ինքը ծավալը արդեն խնդիրների ստիպում է մարդկանց այնուամենայնիվ ելքեր քնդրել, հա, որտեղ կոռուպցիոն մեխանիզմները կարող են ինչ-որ ժամանակով լուծում տալ, բայց ինքը ամբողջական եւ համակարգային լուծում չի տալիս։ Դու չունի մարդ այդքան ռեսուրսներ վերջնաշով ֆինանսական, որպեսզի ընդհանրապես վճարի, որպեսզի իրեն համար ապահովի այդպիսի ինչ-որ լուծումներ։ Այսպես ասեմ, մի վերջին հարցս, գիտեք, արդյոք դեպք, երբ այդքան օրինակներից հետո ոստանգումների, որոնք մահվան են հանգեցրել կամ ավելի խեղման եւ այլն, որևէ պաշտոնյայի պետական ծառայողի պատժված լինի նման դեպքերի հետ կապված պրակտիկայում։ Դա էլ շատ կարևոր հարց է եւ մենք պետք է ասենք, որ դիտորդական կոնկրետ նաեւ խմբի կողմից եւ նաեւ առանձին անձանց դեպքում մեր կազմակերպության կողմից, կոնկրետ իսկ այլ կազմակերպությունների կողմից տվյալներին չեմ տիրապետում, երբ որ մենք համապատասխան բողոքը, դիմումը ուղարկում ենք արդարադատության նախարարության օրինակի համար, նույնիսկ նշանակված ծառայողական քննությունը այնպիսին է, որ արդյունքում հերքվում է
Այսինքն ճարական արդյունքի քննության իրականացման արդյունքում գալիս է նաեւ եզակացության, որ դեպքը չի համապատասխանում իրականությանը։ Շատ հավարկատը դա է։ Մենք նույնիսկ մի անգամ արձանագրեցինք, թե ինչպես է կատարվում այդ ճարական քննությունը։ Ուրեմն քրեակատարական հիմնարկում դա բանազուր քրեակատարական հիմնարկում էր։ Անձի նկատմամբ ուրեմն բռնության դեպքով ոչ պատ, այսինքն անհամաչափ, հա, այդ գործով ծառայական քննության շրջանակներում ծառայական քննության իրականացնողը բողոքող, այսինքն անձին, որի անունից մենք բողոք ուղարկենք, իր հետ հարցազրույցը կամ ուրեմն բացատրությունը վերցնում էր հիմնարկի պետի տեղակալի ներկայությամբ, որի կողմից հրահանգավոր կամ որի գործողությունների մասին բողոքում է։ Դե կներեք, արդեն պարզ է, որ ազատազրկված անձը, երբ որ հնարավորություն չունի առանձին, հա, իր բացատրությունը, իր տեսակետը ներկայացնելու, այսինքն ում նկատմամբ բողոք ունի, այդ բողոք, այդ անձը նույնպես մասնակցում է ծառայական քննության այդ կատարման գործընթացին։ Սա շատ պատահական, մենք ուրեմն արձանագրեցինք, երբ որ հերթական անգամ այցելությունը կատարեցինք ուղղակի իմանալու համար, հա։ Այսինքն այստեղ մենք տեսնում ենք, որ անձը իրապես բավական խոցելի ազատասրված անձը, կամ ռեժիմային կամ պետության կողմից ամբողջությամբ հսկողության ներքո գտնվող անձը, եւ պետությունը, իշխանությունը իր առանձին կառույցներով պատշաճ, ուրեմն ցանկություն էլ չունի նույնիսկ ծառայական քննության շրջանակներում օբյեկտիվ պատկերը վերհանելու, իրա շատ լավ գիտեն։ Դատական որոշումներ, որպես այդպեսին ասենք, թե վատ վերաբերմունքի դեպքերով, որ հաջողության հասնենք, պրակտիկան փոխվել է հիմա, առաջ ընդհանրապես քրեական գործ չէին հարուցում, հիմա քրեական գործը հարուցում են, հա, առերևույթ փաստերի կամ բավարար փաստերի արկայության հիմքով, բայց նախաքննության արդյունքում գալիս են այն համոզման իրավական գնահատական, որ չի ապացուցվում խոշտանգման բարձը։ Հիշեցի Ցվերյանովի դեպքը, հայտնի դեպք է, ուրեմն մարդուն, որին մեղադրում են 36 կներեք 16 գողության 16 էպիզոդներով, եւ հետո դատարան արդարացրեց, որտեւ հիմնավոր չէր, չէ հիմնավորվեց, որ նա այդ գողությունը կատարել է, բայց նա հայտնում էր, որ ոստիկանության բաժնում իր նկատմամբ կատարվել են բռնություններ, որոնց ազդեցությամբ ստիպված է եղել ուրեմն նա ինքը խոստովանել։ Երբ որ մենք արդեն քրեական գործի արդեն հարուցման պահանջ դրեցինք հատուկ քննչական ծառայությանը, քննությունն իրականացվեց, լսեցին ոստիկաններին Ցվերյանովի եւ այլն, վերջում մերժվեց քրեական գործը, ասենք չի, բավարար հիմքեր չկան, որպեսզի մենք մեղադրանք առաջադրենք ոստիկաններին այն պարագայում, երբ որ նույնիսկ գտնում իր նկատմամբ քրեական գործը գողության կարող, արդեն դատարանը որոշում է արդարացում է կա դատարական դատարանում Արաբկիր առաջ եւ նոր մարաշ, չէ՞, Արաբկիր Զեյթուն, ընդհանրապես, հա, դատավորը, գիտեք ինչ, ինչպես մեկնաբանեցի մեր արդեն քնչի որոշման դեմ մեր բողոքի քննության ընթացքում, որը մերժեց, ասում է, ոստիկաններ ունի աննեղության կանխարգելքը վարկած, եւ չի ապացուցել, որ ոստիկանը կատարել է այդ գործողություն։ Ես ասում եմ, գիտեք, ոստիկանը ոչ թե պետք է ապացուցի, որ ինքը չի կատարել, պետք է ինձ համոզի, որ իմ ներկայացված փաստարտները տեղի չունեն։ Ոչ թե այստեղ ոստիկ, այսինքն այստեղ նույնիսկ կոնվենցիայի տրամաբանությունը եվրոպական դատարանի պրակտիկան, որ պետությունը պետք է պոզիտիվ պարտականություն ունի վատ վերաբերմունքի, արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի, խոշտանգումների վերաբերյալ ահազանգի, բողոքի ուղղությամբ կատարելու քննություն եւ հերքելու, որ այդ փաստերը տեղի են ունեցել, ոչ թե ոստիկանի անմեղության կանխավարկածի տեսակետից, այլ ընդհանրապես արդյունավետ քննության իրականացման տեսակից, հա, որպեսզի այդ բողոքում ներկայացած փաստերը ուղղությամբ պետք է քննությունը կատարվի։ Հիմա թե Պողոսն է կատարել, թե Կիրակոսն է կատարել, թե ով է կատարել, դա արդեն ինչ չի դարձնում, պետության խնդիրն է բացահայտելու, բայց ոչ թե ասել, չի հիմնավորել, որ որևիցե մեկը կատարել է նման բռնություն։ Եվ հիմա մեր մոտ այլ արտարոց մոտեցում է կատարվում, արդեն բռնության մասին հաղորդում տված անձանց, որպեսին բացի ազատազրկված անձանցից, իսկ ասեցինք, որ դրանք շատ քիչ են կամ ընդհանրապես բացակայում են, այդպիսի դերում հանդես են գալիս կամ իրավապաշտպան կազմակերպությունը, կամ կոնկրետ դիտորդական խմբի անդամները։
Արդեն ահազանգի կամ այդ հաղորդման հետ կապված մոտեցումը փոխվել է։ Գործը հարուցում են սուտ մատնության հիմքով արդեն։ Այսինքն քիչ է որ քննության արդյունքը քննություն չի իրականացվում պարզելու համար թե ով է կատարել, հա, եւ համոզելու համար իրապես այդպիսի բան չկա։ Չէ, այո, այսինքն հիմա տեսեք, այսինքն սա ցույց է տալիս ոչ թե քաղաքական կամքի բացակայությունը ոչ միայն, այլ նաեւ քաղաքական կամքի առկայությունը ամեն ձևով պատժելու խոշտանգման, բռնությունների, արժանապատվությունը նվաստացնում դեպքերով հաղորդում տված անձանց նկատմամբ պատժիչ գործողություն իրականացնելու ուղղությամբ, այսինքն այդտեղ քաղաքական կամք լիարժեք կա։ Եվ հիմա մենք ցավոք սրտի ստիպված ենք այդ նոր մարտահրավերը ընդունելու, որովհետև արդեն անձը, որը հրաժարվում է բողոքը ներկայացնելուց, արդեն ներկայացված պատճառաբանություններով, մենք պետք է շարունակենք, արդեն որ դուք քիչ է, այսինքն մենք շարունակել ենք բողոքել, նույնիսկ անձը, եթե հրաժարվում է բացահայտություն տալուց, բայց չնայած այդ արդեն ինքը ասում է, ես ապահով չեմ զգում, ես դրա համար հրաժարվում եմ ցույցում տալուց, դա արդեն իսկ լուրջ հիմնավորում է, որ անձի նկատմամբ այդ բռնությունը կատարել, այսինքն ինքը չի երկում, բայց ինքը չի կարող բացահայտություն տալ, որովհետև ինքը ակնհայտորեն շեշտում է, որ ինքը եւ հիմնավորում է, որ ինքը վտանգ է եւ իր անվտանգության խնդիր կա։ Նախաքաղաքական մարմինը փոխանակ անձի անվտանգության միջոցների ապահովման ուղղության միջոցներ ձեռնարկի, ասում է, դե մարդը հրաժարվել է ցույց տալուց, եւ դա ուրեմն մենք դառնու բավարարում ենք, որ այդպիսի բռնության մասին չկա։ Իհարկե մենք նույնիսկ ենք գրում, հետամուտ ենք դնելու, ասենք դա անձի բողոքի բացակայությունը հիմք չի, ձեր կողմից քննություն չի իրականացնելու համար, բայց այս դեպքում արդեն մենք մեր նկատմամբ երբ որ նման սուտ մատնության հոդված ենք իրարում, բացատրություն վերցնում այդ հոդվածի շրջանակներում, հետո որոշում, որ դե գիտեք, իրապես դա էլ չի հիմնավոր, այդ գործելակերպը մենք համարում ենք ճնշում նաև խոշտանգումների վատ վերաբերմունքի դեպքերով հաղորդում տված անձանց նկատմամբ, կոծկելու բուն հանցագործությունը։ Ստեցիոնալ իրավապաշտպան կազմակերպությունների նկատմամբ։ Շնորհակալություն պարոն Սարգսյան, հյուրընկալվելու համար եւ հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, որ այդպես ռայ հյուրը Հերթինքյան քաղաքացիական ասամբլեայի Վանատոլի Գրասենյակի տնօրեն Արթուր Սարգսյանն է, եւ մենք զրուցում ենք խոշտանգումների վատ վերաբերմունքի դեպքերի մասին, որոնք տեղի ունեն կարանավայրերում։ Ստեցիոնալ